88-ի Արցախյան շարժում նորորի թափ էր հավաքում եւ մոտալուտ պատերազմի կանխազգացումն արդեն շատերն ունեին։ Զումգայիթի Բաքվի Կիրովաբաթի իրադարձություններն անտարբեր չէին թողնում նաեւ Հայաստանի սահմաններից դուրս ապրող մեր հայրենակիցներին։ Աստիճանաբար ցույցերը վերածվեցին լայնածավալ պատերազմի։ Գյորգի Վարդանյանն ավարտել էր Խարկովի ստրատեգիական նշանակության հրթիռային զորքերի հրամանատարային ինժեներական բարձրագույն զինվորական ուսումնարանն ու ծառայության նշանակվել ռուսական բանակում։ Ես ընդդեմ տեղափոխվել եմ Հայաստան իմ կանքով, նույնիսկ իմ անձնական գործի մեջ էլ գրել էին ցանկանում եմ ծառայել միայն Երևանում։ Ես ասում եմ ուզում եմ գնամ Հայաստան։ Արդեն 91 թվականն էր, 88-ից սկսված այդ մեր շարժումները եւ այլն։ Անպայման պետք էր, որ գայինք Հայաստան, անպայման պետք էր մեր գիտելիքները ծառայեցնենք մեր հայկական բանակի կայացմանը։ Նորակազմ հայկական բանակում երիտասարդ սպան լծվում է թիկունքային ապահովման խնդիրների կատարման չափազանց կարևոր ու կենսական աշխատանքներին։ Հնարավոր բոլոր ճանապարհներով զենք, զինամթերք ու անհրաժեշտ այլ պարագաներ էին հասցվում առաջնագից ամենաթեժ ու վտանգավոր հատվածներ։ Երկիրը փաստացի պատերազմի մեջ էր, եւ միևնույն ժամանակ մարտական գործողությունների թողուբուհում ձևավորվում էին կանոնավոր բանակի սաղմերը։ Գյորգի Վարդանյանի նախաձեռնությամբ ստեղծվեց զինված ուժերի գլխավոր շտաբի ստանդարտացման եւ չափագիտության բաժինը։ Ցանկացած ոլորտում չափում գործ կա։ Չկա այդպիսի ոլորտ, որ առանց չափում են։ Եվ բանակ կամ առօրյական կամ քաղաքացիական կյանքում չափագիտությունը նույն ֆունկցիաներն է կատարում։ Մենք տարբերում ենք քաղաքացիական չափագետներից նրանը, որ մենք ավելի շատ ռազմական տեխնիկայի հետ ենք աշխատում, եւ ռազմական տեխնիկան պետք է անպայման չափագիտության առումով ապահովված լինի։ Այդ խնդիրը մեր մոտ փարկասում արդեն 40 տարին է բարձրին մեի վրա դրված, եւ չափների միասնակությունը մեր բանակում վաղուց ապահովված։ Նորաստեղծ պաշտպանության նախարարության ծառայողների մեջ շատ էին մտավորական խավի ներկայացուցիչները։ Նախարարության լրատվական ծառայությունում աշխատելու առաջարկ է ստանում նաև Երևանի պետական համալսարանի կիրառական մաթեմատիկայի ֆակուլտետը գերազանց առաջադիմությամբ ավարտած թարգմանչական գիտելիքներով աչքի ընկնող Նաիրան, ով ոչ մի կերպ չէր կարողանում անմասն մնալ երկրում տիրող իրադարձություններից։ 27 տարի առաջ բանակում ծառայող նվիրյալների շնորհիվ եւ նրանց նվիրական ծառայության շնորհիվ շատ ու շատ բարդություններ հաղթահարելով կայացավ այս կառույցը, եւ այսօր ես շատ հպարտ եմ, որ ինչ որ չափով ունեցել ենք մեր ներդրումը այս գործում, որքանով որ կարողացել ենք։ Զինված ուժերի գլխավոր շտաբի ստանդարտացման եւ չափագիտության բաժինը, որ ղեկավարում է գնդապետ Գյորգի Վարդանյանը, գրեթե ազգային բանակի հասակակիցն է։ Նույն հաջողությամբ տեղեկատվության վարչությունը, որ կազմավորվեց լրատվական ծառայության հիման վրա, շուտով կդառնա 27 տարեկան։ Նաիրայի եւ Գյորգիի ծանոթությունն էլ 27 տարվա պատմություն ունի։ Բանակին համընթաց ու բանակի ակունքներում մի ողջ կյանք։ Կնոջս է ծանոթացել 92 թվականին պաշտպանության նախարարության տարածքում։ Ծանոթացանք նախարարությունում, բայց հետո պիտի պարզվեր, որ հարևանությամբ ենք ապրում։ Չնցած մի տարի նշանվեցին, չնցած մի տարի ամուսնացան։ Եվ այդպես 94 թվականին կազմվեց մեր ընտանիքը, որն արդեն 25 տարեկան է։ Այնպես որ մեր համատեղ կյանքը կարելի ասել ոչ թե 25, այլ 27 տարի բանակի հետ մեսի։ Ահա այսպես բանակը դարձավ կենսագրություն, զինվորական ծառայությունը կենսակերպ, եւ պատահական չէ, որ հունվարի 28-ը Վարդանյանների ընտանիքում նշում են որպես ընտանեկան տոն։ Ամեն տարի հունվարի 28-ը մեզ համար ոչ միայն հայոց բանակի տոնն է, այլ նաև ընտանեկան տոնն է, որովհետև այս բանակում է ծնվել իմ ընտանիքը։ Եվ ավելի շատ ընտանեկան տոնի է վերածվում, անպայման նշում ենք, անպայման մասնակից ենք լինում բոլոր միջոցառումներին, եւ տարեց տարի ավելի ու ավելի եմ ուրախանում զարգացող, աճող, ամեն ինչում ավելի դեպի լավը գնացող արդյունքներով։ Իբրև պատասխան իմ այն հարցին, թե ինչ տվեց բանակը ձեզ, գնդապետ Վարդանյանը հակադարձում է, իսկ միթե կարելի էր ինչ-որ բան ակնկալել։ Ես երբեք չեմ սպասել, որ բանակ ինձ ինչ-որ բան տա, ես միշտ դասերակված եմ եղել դեր խորտային տարիներից, որ ես ինքս եմ բանակին պարտական եւ ինքս եմ բանակին տալու այն իմ գիտելիքները, իմ կարողությունները։
Վարդանյան ամուսինները մեծագույն հպարտությամբ են կրում զինվորական համազգեստը։ Բանակի ու զինվորական ծառայության հանդեպ ընդգծված ակնածանքով են մեծանում նրանց զավակները։ Բանակային իրադարձությունների մեկնաբանությամբ եթերում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ասպար ծրագիրն է։ Ես Նայարա Մելքոնյանն եմ, բարև ձեզ։ Նախ համարոտ այն ամենի մասին, ինչ կներկայացնենք առաջիկա րոպեներին։ Ահա այսպես երկար տարիներ արդեն Պահեստազորի փոխգնդապետ Նայերա Մելքոնյանը հանրային ռադիոյի եթերում ասպար ռադիոծրագրում յուրաքանչյուր շաբաթ և կիրակի օրերին ռադիոլսողին պատմում է բանակի անցուդարձի մասին և թողարկումները եզրափակում մշտապես նույն բարեմաղթանքով։ Մնացեք խաղաղությամբ։ 27 տարի Վարդանյան ամուսինները հանուն հայրենիքի խաղաղության ապահովման եղել ու մնում են բանակի շարքերում, հավատարիմ իրենց սկզբունքներին ու հայրենասիրության սեփական ընկալումներին։ Նայերա Համբարձումյան, Արթուր Ղարիբյան, Վահե Այվազյան, Զինուշ.